Դուք ձեզ ված չեք զգում։ Արգելես, մեր մոտեցումը այն է, որ իրականացնում է, պետք է իրավական համապատասխան գնահատական ստանա։ Ինչ վերաբերվում է հերոս հիմա իր արտահայտությանը, դրա մասին արդեն խոսացել ենք, եւ դա ոչ մեկ չի նսեմացնում, եւ չի կարող նսեմացնել, եւ եւս մեկ անգամ ասում եմ, որ գլուխ են խոնարհում բոլոր հերոսների եւ նրանց հարազատ։ Այդ Գայանեի առաջ գլուխ է խոնարհում։ Այո, բայց միևնույն ժամանակ, ասում ենք, որ օրենքը հավասար է բոլորի առաջ, եւ յուրաքանչյուր միջադեպ Հայաստանի Հանրապետությունում պետք է օրենքին համապատասխան գնահատական ստանա։ Դատարանի Բաքում, ինչու դատարանի Բաքում, ինչու մոտեցաք ծնողներին։ Ձեզ համար հասկանալի չէր։ Նրանք ինձ մոտեցան։ Ես իմ համար քայլում էի, ոսնում եմ, ինչպես ամեն օր անում եմ, ու իրանք ինձ մոտեցան։ Կարող եք հեռանալ, ոչ թե գնալ մեքենան նստել, հետո մեքենայից նետվել, հետո ծնունք տալ։ Ես անկեղծ ասած ծնողների հետ տարբեր առիթներով շփվել եմ, Տիկին Գայանեի հետ ոչ, բայց այնտեղ ներկա մյուս ծնողներից, եւ շատ փոխադարձ հարգանքով խոսակցություն ա եղել, այդ պատճառով չեմ կարծել, որ որևիցե տգեղ միջադեպ կարողա տեղի ունենալ։ Վստահ ինչ միջադեպ պիտի տեղի ունենար, աշխատի օպե։ Եռաբլուրում ինչ միջադեպ պիտի ունեն, ինչ պիտի աներ ձեզ Տիկին Հակոբյանը։ Ինչ պիտի աներ Եռաբլուրում։ Ես դրա մասին ինչ կարող եմ տեղի ունենալ Եռաբլուրում, ես դրա մասին որևիցե հայտարարություն չեմ արել եւ չեմ անում։ Չեմ ես 11-ը։ Աշոտ կան կարծիքներ, որ ձեր ծնողները ձեզ օգտագործում են քաղաքական հաշվի արդարի համար։ Ուղեկ, դու շատ ի՞նչ ես։ Դարպասից դուրս ժողովուրդ։ Միվարքյան, հանգիստ, մենք խոսում ենք։ Ժողովուրդ։